Էլի այդ նույն թեմայով չէ, էլի ուրիշ բան ասեք։ Աշխատանքային բան ասեք, էլի։ Պարոն Կարապետյան, կներեք, ի վերջո այդ թեմային դուք որպես խմբակցության ղեկավար անդրադարձ կատարելու եք, թե ոչ։ Կորոշենք, կներկայացնենք, ընդամենը մի ժամից իմ ելույթն է, դուք կլսեք։ Ելույթում անդրադարձ կլինի։ Մենք առաջնային ինչի համար ենք այսօր այստեղ եկել, մեր երկրի կարևոր ապրուստի հարցի քննարկումն է այսօր։ Բայց անտեսելու եք էլ ինչ որ պահանջում են։ Դա ելույթի ընթացքում բան կանեք։ Մենք արդեն մեր կարծիքը ասել ենք, էդի միանշանակ կա։ Անդրադառնալու եք ելույթում։ Առաջնային պլաններ։ 1 ժամ ընդամենը։ Նախագահի հարցը արդեն երրորդ անգամ պլան է մղվել եւ այս հարցն է առաջ։ Էդ ա կարևոր, պետք է ժողովրդի ապրուստի ամեն դեպքում լուրջ, ես կարծում եմ լուրջ հարցերով պետք է զբաղվենք։ Ժողովուրդ, կներեք ինձ, կներեք։ Փարթևանյանը տեսակետ հնչեցրեց, հղում արեց կանոնակարգ օրենքի համապատասխան հոդվածի կարգավորումներին, դուք լսեցիք նրա ելույթը, շնորհակալություն։ Պարոն Կարապետյանը հայտնեց, որ ըստ անհրաժեշտության կանդրադառնա, եթե ասելիք կլինի, ինքը կորոշի, երբ անդրադառնա, անդրադառնա, թե ոչ։ Հիմա մենք ինչն ենք քննարկում։ Դուք հայտարարել եք երեկ, որ 2008-ին ստեղծված իրավիճակ։ Մենք ներքին քննարկում իհարկե ունեցել ենք, ինչը բնական պրոցես է, աշխատանքային պրոցես է, ինչպես պարոն Կարապետյանը հենց նոր ձեզ ասաց, մենք այստեղ եկել ենք այլ օրակարգով, մենք այստեղ չենք եկել նմանատիպ իրավիճակները դարձնելու հանրային կարևորության խնդիր, հանրային օրակարգ, մենք այստեղ եկել ենք մեր հայրենակիցների խնդիրները վերհանելու, դրանց լուծման մեր պատկերացումները առաջ քաշելու եւ այդ ուղղությամբ գնալու։ Եկել ենք աշխատելու, չենք եկել տարաբնույթ թեմաները այսպես երկար քննարկելու եւ սենց սերիալի նման զարգացումներ ապահովելու։ Շնորհակալություն, գործընկերներ։ Գործընկերներ, շնորհակալություն, մենք հնչեցրեցինք մեր դիրքորոշումը, պարոն Վարդևանյանը հղում արեց, սիրելի գործընկերներ, ԱԺ կանոնակարգ օրենքի կարգավորումներին նմանատիպ իրավիճակներում մենք պիտի առաջնորդվենք միայն օրենքով։ Շնորհակալություն, կներեք, պիտի գնամ, օրակարգային ասեմ, հարգելի գործընկերներ, բազմաթիվ խնդիրներ կան, տնտեսական խնդիրներ կան, դուք գիտեք, որ լուծված չեն մինչև հիմա մեր արտադրողների ապրանքները արտահանելու հարցերը, թեև մեր իշխանական պատգամավորները փորձում են ներկայացնել, որ ինչ որ պրոցես կա, բայց մարդիկ այսօր Լարսում կանգնած են, բեռնատարները կանգնած են, տնտեսվարողները տուժում են։ Դուք տեսաք, երեկ ցավալի դեպք ունեցանք, խաղաղ պայմաններում եւս մի զոհ ունեցանք։ Սա խնդիր չէ, այո, բանակում, սա խնդիր չէ, սրանք են այն օրակարգային խնդիրները, համակարգային խնդիրներ են, որոնց մասին խոսելու ենք, դիրքորոշումներ ենք հայտնելու, առաջարկներ ենք ներկայացնելու եւ փորձելու ենք տարբեր ոլորտներում բարելավել մեր հայրենակիցների կյանքը, փորձելու ենք օգուտ բերել մեր քաղաքացիներին։ Շնորհակալություն։ Ես ռազմական ոլորտի մասնագետ չեմ, ուստի ես առաջարկներ չեմ անի, ես կարող եմ արձանագրել խնդիրը, որը մտահոգում է, կարծում եմ, այստեղ կանգնած յուրաքանչյուրին։ Ներողությունը կհնչի, թե ոչ։ Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ, ես ասացի այն, ինչ ասացի, շնորհակալ եմ։ Տիկին Ղարամանյան, երբ պարոն Կարապետյանը գրում այդ Եվ մեկը մյուսին չեն հակասում։ Եվ կներեք, մեկ հատ Մի ընկալեք բառացի, հարցադրումը ուներ ենթատեքստ, որը կարծում եմ հասկանալի էր, եւ դուք գիտեք, թե որն է այդ ենթատեքստը, ներողություն, Լրագրող եք եղել, բայց դուք ինչու եք խուսափում Ձեր ուժի նկատմամբ Ես բավականին տևական ժամանակ ձեր Արդյոք հարցերին քննադատություն է պատասխանում էի։ եղել տիկին Ղարամանյան Ինչ ձեր ուժի քննադատություն։ նկատմամբ երեկվանից հետո։ Ես չգիտեմ ինչ քննադատություն։ Ես, գիտեք, ես չեմ կարող լսեք իմ հարցը։ Ես չեմ կարող մեկնաբանել։ Եւ այսօր այդպիսի հասկացա։ փոփոխություն ունեցաք, համենայն դեպս չպնդեցիք Տեսեք, ես չեմ հասկացա ես ձեր հարցը, հարգելի գործընկեր, հարգելի գործընկեր, ես չեմ պատրաստվում մեկնաբանել սոցցանցերի օգտատերերի դիրքորոշումները։ Տեսակետները տարբեր կարող են լինել, մենք բազմակարծության կողմնակից ենք, մենք հարգում ենք բոլոր տեսակետները, մարդիկ ունեն կարծիք, ազատ են իրենց սոցիալական հարթակներում այն հնչեցնել, այնպես որ այդտեղ բացատրում փոփոխությունը։ Ես նորից կրկնեմ, դիրքորոշման փոփոխություն չկա, բացարձակ հակասություն չկա, պարոն Վարդևանյանը հղում է արել ազգային ժողովի կանոնակարգ օրենքին, հարգելի գործընկեր, որով մենք բոլորս պարտավոր ենք, ոչ թե կարող ենք ցանկանալ կամ ոչ, այլ պարտավոր ենք առաջնորդվել։ Ես այլ ուժի մասով որևէ վստահություն չեմ կարող հայտնել, ես կարող եմ վստահություն եւ համոզմունք հայտնել մեր ուժի նկատմամբ։ Շնորհակալություն։ Նարեկ ջան, ներողություն։ Խնդրահարույց համարում է հիմա ուժեղ Հայաստանը, թե ոչ։